Բարև ձեզ։ Լեռնային Ղարաբաղը 23 տարի առաջ հռչակվեց անկախ։ Ստեփանակերտում այսօր մեզ հյուրընկալել է Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի նախագահ Աշոտ Խուլյանը։ Բարև ձեզ, պարոն Խուլյան։ Բարև։ Շնորհավորում եմ անկախության տոնի արդիվ։ Կուզենայի խոսենք այս 23 տարի տարվա ձեռքբերումների մասին ու հաջող ձեռքբերումների մեջ նշվում են հաղթանակը պատերազմում, Արցախի իրավիճակի այդ պատերազմական հետքերի մաքրումը և բարելավումը։ Ես կուզեի խոսենք ներքաղաքական ձեռքբերումների մասին, որքանով են Արցախում կայացել ինստիտուտները, որքանով են դրանք գործում։ Ամենամեծ ձեռքբերումը ես կարծում եմ, որ հենց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գոյությունն է այս բոլոր 23 տարիների ընթացքում, որովհետև անհնար է, եթե այդ պետական կազմավորումը հռչակման պահից չունենա այդ ներուժը իր ինստիտուցիոնալ համակարգի ձևորման և կայացման, գոյատևի ավելի քան երկու տասնամյակ։ Այս ամենը նշանակում է, որ մենք 91 թվականից սկսած իհարկե որոշակի նախադրյալներ ունեինք, բայց հենց այս 23 տարիների ընթացքում է, որ պետական կառավարման համակարգը իր ստեղծման ձևորման պահից մինչև կատարելագործում, մինչև որոշակի բարեփոխումներ, այսօր այնպիսի վիճակում է, որ կարող ենք փաստել, որ ինստիտուցիոնալ առումով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական համակարգը իսկապես կայացած է և դա ապացուցվել է նախորդ տարիների պետական կենսագործունեության բոլոր բնագավառներում ունեցած հաջողություններով։ Ես չէի ուզենա գունազարդել իրավիճակ, այսօր էլ մենք գտնվում ենք այդ ճանապարհին, պետական շինարարությունը շարունակում է, բայց թերևս բոլոր այս նախորդ տարիների մեր անցած ճանապարհը, նույն Արցախյան ազատամարտը, այդ տարիներին պետական հաստատությունների ձևավորումը, կարելի ասել ոչ ստանդարտ իրավիճակում, պատերազմին զուգահեռ, դրանից հետո համարձակ պետական քաղաքականության քայլերը, սեփականաշնորհման գործընթաց, պետական հաստատությունների վերջնական ձևավորում, սահմանադրության ընդունում, այս ամենը գալիս է փաստելու և լրացնելու, որ իսկապես մեզ հաջողվել է այս անցած տարիներին ստեղծել այնպիսի մի կուր կառույց, որը այսօր կարծում եմ պատրաստ է դիմակայել ցանկացած մարտահրավերների և սպառնալիքների։ Դա ցույց է տվել և վերջին իրադարձությունները, դա նաև նախորդ տարիների մեր ամբողջական այդ կարծես թե աշխատանքի արտապատկերի մեջ է երևում։ Եվ այս առումով ես համարում եմ, որ իսկապես գլոբալ առումով հաջողվել է այդ պետական հաստատությունները այնպես ձևավորել, որ դրանք համապատասխան են և միջազգային չափանիշներին և այսօրվա պահանջներին նույնպես։ Ես չէի ուզենա բաժանել ներքին խնդիրներում ինչ է հաջողվել արտաքինում ինչպես, որովհետև եթե ներքին խնդիրներում մենք չունենայինք այդ հաջողությունները պետական հաստատությունների, դժվար էր ակնկալել, որ այսօր արտաքին միջավայրից որևէ մեկը կարձագանքեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությանն ու մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքին։ Իսկ որ դրանք վերջին մի քանի տարիներին անընդհատ կրկնվում են, կարծում եմ դա էլ տեսանելի է մեր հայրենակիցների համար։ Եթե խոսենք Օրենսդիր Մարմնից, Խորհրդարանից որպես առանձին ինստիտուտ և հաշվի առնելով այն հանգամանքը, որ Օրենսդիր Մարմնի պատգամավորների կեսը մշտական չեն գործում և նաև որ այնքան էլ ընդդիմադիր սեկտորը մեջ չէ խորհրդարանում, որքանով է կարողանում իր առջև դրված խնդիրները լուծել, որքանով է կարողանում Ղարաբաղում առկա օրակարգային հարցերը լուծել խորհրդարանը։ Գիտեք, խորհրդարանը ձևավորվել է այնպիսին, ինչպիսին այսօր կա, դա մեր ժողովրդի ընտրությունն է։ Եվ ես չեմ կարծում, որ եթե ընտրությունը եղել է այդպիսին, մենք պետք է արհեստականորեն ինչ-որ բաղադրիչներ փոխեինք, որպեսզի դա համապատասխաներ այսօրվա կլասիկ օրինակներին, անպայման որ ընդդիմությունը ուժեղ լիներ։ Ընդդիմությունը այսօր էլ կա մեր խորհրդարանում, ես կարծում եմ, որ նախորդ ընտրություններից հետո քաղաքական իրադարձությունների ընթացք այնպես է դասավորվել, որ մեր պարլամենտում բացի երեք քաղաքական ուժերից այսօր կան անկախ պատգամավորներ, որոնք գուցե այդպես որպես ընդդիմություն միավորված չեն ինչ-որ խորհրդարանական կառույցի մեջ, բայց որ նրանք հաստատ պրոիշխանական չես անվանի, սա էլ է, կարծում եմ, կարող ենք հաստատ արձանագրել։ Կոնկրետ խորհրդարանի գործունեության մեջ, ինչքան էլ ես
փորձեմ այդպես անկողմնակալ լինել, երևի իմ ասած ավելի շատ սուբյեկտիվ կարող ենք ալվել, բայց ես համարում եմ, որ այս տարիներին մեզ հաջողվել է խորհրդարանի գործառույթները լիովին համապատասխանեցնել սահմանադրության այն դրույթներին, որոնք վերաբերում են ազգային ժողովին։ Իսկ սահմանադրությամբ ազգային ժողովը Արցախի օրենսդիր բարձրագույն իշխանության մարմինն է։ Սա է իր հիմնական դերակատարությունը, և չնայած խորհրդարանը մինչև հիմա գործում է կիսամշտական հիմունքներով, ինչպես դուք նկատեցիք, իսկ հաջորդ ընտրություններից արդեն լինելու է լրիվության մշտական գործող խորհրդարան, ես համարում եմ, որ այս ձևաչափով էլ խորհրդարանը կարողացել է լիարժեք իրականացնել այդ նույն սահմանադրական դրույթներով ամրագրված գործառույթները, լինել նաև երկրի ներկայացուցչական բարձրագույն մարմին, ներկայացնել քաղաքական դաշտը Ղարաբաղի ամբողջությամբ ու նաև քաղաքական այն բոլոր իրադարձություններին, որոնք ակտուալ են միջազգային քաղաքականության հետ կապված, Ղարաբաղյան հիմնախնդրի հետ կապված, օպերատիվ ձևով արձագանքել։ Կարծում եմ, սա է խորհրդարանի դերակատարությունը։ Ես չէի ուզենա վիճակագրություն բերել, բայց մեր օրենսդրական գործունեությունը նույնպես, կարծում եմ, համապատասխանում է խորհրդարանի ազգային ժողովի և կոչմանը և առաքելությանը, որովհետև այս նախորդ տարիներին մեզ հաջողվել է մի քանի հարյուր, բացի այն, ինչ որ մինչև 2010 թվականն է, իսկ ընդհանուր առմամբ, եթե ամփոփելու լինենք, դա կարելի ասել մոտ 1500-ի չափ օրենքներն ու օրենքի նախագծերն են, որոնք դեռ շրջանառության մեջ են, և այս իմաստով թերևս ամփոփելու համար կարող ենք ասել, որ նախորդ բոլոր գումարումների խորհրդարանների նման, իսկ այս խորհրդարանը 5-րդ գումարման Արցախի խորհրդարանն է, հաջողվել է, որ ազգային ժողովը լիակատար ձևով իրականացնի իր գործառույթները։ Երկրի օրակարգի հետ կապված ես համարում եմ, որ խորհրդարանը միայնակ չի կարող այդ օրակարգը ձևավորել, և հենց պետության ինստիտուցիոնալ համակարգի կայացվածության չափանիշներից մեկը նա է, որ գործադիր իշխանությունը, ազգային ժողովը, նախագահական համակարգը, ինչու չէ նաև ոչ կառավարական սեկտորը, քաղաքացիական հասարակությունը կարողանում են համատեղ ձևավորել երկրի առջև կանգնած այդ հիմնախնդիրներից ձևավորվող մեր համընդհանուր օրակարգը։ Իսկ այդ առումով կարծում եմ, որ դա անկախ իշխանության մարմինների գործառույթների բնույթից դա միասնական է, նույնն է Ղարաբաղի համար։ Խոսեցիք ընտրությունների մասին, ու մյուս տարի տեղի ունենալ խորհրդարանական ընտրություններ, 6-րդ գումարման ազգային ժողովն է ձևավորվելու, հաշվի առնելով նախորդ ընտրությունների փորձը, որքանով են ընտրությունները Ղարաբաղում հանրության համար ընկալելի որպես փոփոխությունների գործիք, ու որքանով են թափանցիկ ընտրական գործընթացներ, արդյոք կրկնում են Հայաստանի ընտրական մեխանիզմները։ Թափանցիկ լինելու առումով ես գտնում եմ, որ Ղարաբաղում ընտրությունները, բոլոր մակարդակների ընտրությունները միշտ էլ եղել են այդպիսին, եղել են ազատ, և այդ ընտրությունների առումով մենք մինչև հիմա չենք ունեցել, նույնիսկ համարելով, որ բոլոր ընտրություններին էլ ներկա են եղել միջազգային դիտորդները, որևէ սկզբունքային կամ զուտ քաղաքական բացասական գնահատականներ մենք չենք ունեցել, հակառակը բոլոր ներկա միջնորդները ընդգծել են, որ Ղարաբաղում անկախ քաղաքական իրավիճակից, անկախ նրանից, թե զարգացման որ փուլում է, մենք 91 թվականից սկսած, առաջին խորհրդարանական ընտրություններից սկսած, բոլոր ընտրություններն էլ կարողացել ենք կազմակերպել այնպես, որ դրա արդյունքում հանրային միտքը, հանրային քվեարկության արդյունքը համապատասխան լինի նույն այդ արդեն ձևավորվող մարմինների առաքելության կոչման հետ։ Այս իմաստով ես որևէ խնդիր չեմ տեսնում հաջորդ ընտրությունների համար, որովհետև գտնում եմ, որ մենք իսկապես դատապարտված ենք ընտրությունից ընտրություն ավելի լավ ընտրական գործընթացներ և ավելի լավ ընտրական օրենսդրություն ունենալ, և երևի որևէ բացառություն չի լինելու գալիք ընտրությունների իմաստով։ Հենց այս պահին նոր ընտրական օրենսգիրքը գտնվում է ազգային ժողովում շրջանառության մեջ, և այս առաջիկա 1-2 ամսվա ընթացքում մենք մի քանի քննարկումների փուլերով ընդունելու ենք այն, արդեն հիմք ձևավորելով, օրենսդրական, իրավական հիմք ձևավորելով հաջորդ տարվա խորհրդարանական ընտրության մասով։ Իհարկե,
Սահմանադրության պահանջներին համապատասխան։ Այս խորհրդարանը արդեն պետք է տարբերություն ունենա նախորդ բոլոր գումարումների խորհրդարաններից եւ ինչպես քիչ առաջ մենք նշեցինք, սա լինելու է առաջին մշտական հիմունքներով գործող խորհրդարանը եւ դրա հետ կապված խորհրդարանի падգամորական կազմը արդեն լիարժեք ձեւով պետք է համապատասխանի բոլոր այն կետերին, որոնք սահմանված են սահմանադրության սկզբունքներով։ Եվ փաստորեն մենք այս պահին կարող ենք ասել, որ նախապատրաստական փուլում ենք, առայժմ փորձում ենք հենց կազմակերպչական, օրենսդրական հիմքերի ձևորման առումով այնպես նախապատրաստել, որ գալիք տարվա ընտրությունները գոնե մեկ մակարդակով, մեկ աստիճանով ավելի բարձր լինեն։ Գիտեք, եթե այդպես չլինի, ես կարծում եմ, որ Ղարաբաղում ժողովրդավարական զարգացումների, ժողովրդական ինստիտուտների զարգացման մակարդակը չի գնահատվի նույն միջազգային կառույցների կողմից, եւ մենք չենք ունենա այն հաջողությունները, որ վերջին տարիներին ունենք միջազգային ճանաչման թեկուզ եւ այդ հատվածական նահանգային կտրվածքով։ Այդ մասին է հաջորդ հարցս, արտաքին քաղաքականության մասին։ Կալիֆոռնիայի սենատը վերջերս ճանաչեց Լեռնային Ղարաբաղի անկախությունը, հաշվի առնելով, որ այս գործընթացում կարևոր դեր ունեն Ամերիկայում բնակվող հայերը, լոբիստական խմբերը, ճնշման խմբերը, եւ նաեւ որ բանակցային գործընթացում Լեռնային Ղարաբաղի շահերը ներկայացնում է Հայաստանը, ինչպիսին է Ղարաբաղի դերը, Լեռնային Ղարաբաղի դերը արտաքին քաղաքականության, արդյոք փորձում եք ակտիվություն ցուցաբերել, ինչ է արվում արտաքին քաղաքականության ոլորտում? Թերևս բոլոր այս դեպքերը, իրադարձությունները, որտեղ ունենում Ղարաբաղի միջազգային ճանաչման ուղղությամբ, պետք է համարել վերջին տարիների մեր արտաքին քաղաքականության կոնկրետ արդյունքներ։ Բնականաբար այնպես չէ, որ մենք այսօր ենք սկսել Ղարաբաղի միջազգային ճանաչման մասին խոսել, բայց թերևս նաև այնպիսի մի պատկերացում էլ կա, որ վերջին տարիների բանակցային գործընթացում նկատվող այս փակուղային իրավիճակը, ոչ ակտիվ գործողությունները, կարծում եմ նաև Ադրբեջանի հաստատ ապակառուցողական դիրքորոշումը եւ բանակցություններում իրենց ունեցած դիրքորոշումը, կարծես է դրանք բերում են ընդհանուր առմամբ բոլոր այս հանգամանքները, իրավիճակները բերում են նրան, որ մենք Ղարաբաղի միջազգային ճանաչման գործընթացի մասով ավելի կոնկրետ արդյունքներ ունենք։ Տեսեք, նույն Կալիֆոռնիայի սենատի կողմից վերջին օրերին այդ Ղարաբաղի ժողովրդի անկախության, նրա ինքնորոշման իրավունքի ճանաչումը գալիս է նաև հաստատելու, որ Միացյալ Նահանգներում մեր գործողությունները, Միացյալ Նահանգների կողմից առայժմ միայն նահանգային մակարդակով այս գնահատումները, դրանք այն նաև արձանագրումներն են, որ փաստում են, որ վերջին ժամանակահատվածում Ղարաբաղի տնտեսական, քաղաքական, ընդհանրապես բոլոր առումներով զարգացումները լիովին տեղավորում են ներկայիս միջազգային հարաբերությունների շրջանակներում, եւ Ղարաբաղի պահանջը միջազգայինորեն ճանաչելի դարձնելու Արցախի Հանրապետությունը, կարծում եմ, արդեն գնալով ավելի շատ է ընդունելի դառնում նույն միջազգային հանրության առանձին սուբյեկտների, միջազգային կազմակերպությունների կողմից։ Բնականաբար շատ մեծ դիմակայություն կա, եւ կարծում եմ բոլորս զգում ենք, որ Ադրբեջանը ամեն քայլափոխի, ամեն մի երկրում, ամեն մի հնարավորություն օգտագործում է շատ վատ գույներով ներկայացնելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, բայց դրան հակառակ մենք տեսնում ենք, որ Ղարաբաղ այցելող բոլոր օտարերկրացիները, պաշտոնական, ոչ պաշտոնական, զբոսաշրջային, չգիտեմ, ցանկացած հասարակական կազմակերպությունի մակարդակով, նրանք բոլորը արձանագրում են, որ Ղարաբաղում ներկայիս զարգացումները որևէ կերպ դուրս չեն դնում մեր հանրապետությունը ներկայիս միջազգային հարաբերությունների որակից ու բովանդակությունից։ Եվ այս առումով այդ նույն ճանաչման բանաձևերը, կարծում եմ, որ լավագույն գնահատականներն են, դրանից երևի լավ նվեր անհնար էր պատկերացնել մեր անկախության հռչակման նախորեին, եւ Կալիֆոռնիան փաստորեն դարձավ առայժմ միակ նահանգը, որտեղ Ղարաբաղի ճանաչման այդ բանաձևերի ընդունումը խորհրդարանի երկու պալատների մակարդակով արդեն կարող ենք ասել, որ իրողություններ են, մայիսին դա տեղի ունեցել Կալիֆոռնիայի խորհրդարանի ստորին պալատում, իսկ օգոստոսի 28-ին արդեն սենատի կողմից։ Եվ ես համոզված եմ, որ այդ ճանաչման փաստաթղթերը, բանաձևերը անպայման ունենալու են իրենց շարունակությունը։ Այստեղ մենք, գիտեք, իհարկե անելիքներ ունենք, մենք
Այնպես չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, իհարկե, հայկական լոբիստական կազմակերպությունները իրենց շատ ակտիվ դերակատարություն ունեն, բայց չի կարելի պատկերացնել, որ եթե Ղարաբաղում մեր ներքին իրավիճակը, զարգացումները չհամապատասխանեն նույն այդ խորհրդարանների պատկերացումներին, եթե նրանք ունենան մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից բացական մեկնաբանություններ, բացական պատկերացումներ, ապա կգնան և միահամուր կքվեարկեն Ղարաբաղի ճանաչման օգտին։ Ես համոզված եմ, որ այս ամենը Ղարաբաղում տեղի ունեցող զարգացումների շատ ճիշտ արտապատկերն է, և մենք ամեն ինչ պետք է անենք այստեղ Ղարաբաղում, մենք մի շատ կարևոր գործ ընթացել ենք հիմա սկսել, և շարունակություն այս գալիք տարում, և անպայման նոր խորհրդարանը պետք է կարողանա ապահովել, դա Ղարաբաղի կողմից միջազգային կոնվենցիաների, միջազգային պայմանագրերին միակողմանի միանալու գործընթացն է, որովհետև այստեղ էլ մենք պետք է արձանագրենք, որ իր պետական շինարարության զարգացման ներկայիս մակարդակով Ղարաբաղը լիովին պատրաստ է իր վրա լարացիչ պարտավորություններ վերցնել, և սա կարծում եմ աննկատելի չի մնա նույն միջազգային հանրության կողմից։ Շնորհակալություն, պարոն Ղուլյան, կրկին շնորհավորում եմ անկախության տանի արդիվ։ Ես էլ ուզում եմ ձեզ շնորհավորել և ձեր միջոցով մեր բոլոր հայրենակիցներին, և մայր հայրենիքում, և Սփյուռքում, և վստահ եմ, որ մեր գործողությունները հաջորդ տարիներին, ինչքան էլ մենք վերապահումներ ունենանք, ինչքան էլ մենք թերացումներ ունենանք, նույնպես ուղղված է լինելու Արցախի Հանրապետության հզորությունը պահելու, նրա տնտեսական ինքնապահությունը ապահովելու և համազգային ծրագրեր այստեղ իրականացնելու ուղղությամբ։ Թերևս այսպիսի միջոցներով, մեկս մյուսին լրացնելով, մեկս մյուսի ներուժին ապավինելով, մենք կարող ենք նաև ապահովել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զարգացումը հաջորդ տարիների և տասնամյակների համար։ Իհարկե, մենք հեռահար ունենք նաև միասնական մեկ հայկական պետության մեջ վերամիավորվելու, այդպիսի պետություն ունենալու ծրագիրը, բայց առայժմ, քանի դեռ քաղաքական իրավիճակ այնպիսին է, որ մենք ունենք երկու հայկական հանրապետություն, ես կուզենայի, որ մեր բոլոր հայրենակիցների երազանքները, ցանկությունները ուղղորդվեին դեպի Ղարաբաղ, որովհետև նույնիսկ այս հուլիս-օգոստոսյան սահմանային սրացումները, կարծում եմ միջադեպերը, ցույց տվեցին, որ ամեն ինչ ավարտված չէ, պատերազմը շարունակում է մեր հակառակորդի գործողությունների մեջ, քարոշչության մեջ, և եթե մենք միասին ենք, եթե մենք Արցախի Հանրապետությունով, Արցախի բանակով, մենք միասնական հայոց բանակի ուժերով և Սփյուռքի բոլոր կարողություններով, քաղաքական, լոբիստական, քարոշչական, նյութական, ապա մենք ապարտել ենք, և Ղարաբաղի անկախության տոնը ես համարում եմ, որ դա աշխարի բոլոր հայերի տոնն է։ Հետևաբար շնորհավորենք մեկս մյուսին և մաղթենք, որ հաջորդ տարիների տասնամյակների համար մենք շատ ավելի մեծ հաջողություններ կարողանանք միասին արձանագրել։ Շնորհակալություն։ Եզրություններ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի հետ։ Շարունակեք դիտել CNN-ը։